Այստեղ ներկա է, մեր պաշտամունքը սկսվել է, մենք եկել ենք այստեղ մեր Տիրոջը պաշտելու, մեր Տիրոջ հետ մեկանալու, մեր Տիրոջ ձայնը լսելու, մեր Տիրոջ խրատը ընդունելու։ Խնդրում եմ բոլորիս ուշադրությունը այստեղ Աստծո խոսքին, քույրեր, եղբայրներ։ Ես ուզում եմ աղոթքից առաջ մի հատ համար կարդամ Ծննդոց երկրորդ օրինաց 30 գլուխ 15 համարն եմ ուզում կարդամ։ Տեսեք Աստված ինչ ասում ինձ եւ քեզ, տես, այսօր քո առջև դնում եմ կյանքը եւ բարին, մահը եւ չարը, որ ես այսօր քեզ պատվիրում եմ, որ քո Եհովա Աստծուն սիրես, նրա ճանապարհներում գնաս եւ նրա պատվիրանքները, կանոնները եւ դատաստանները պահես, որ ապրես եւ շատանաս։ Քույրեր, եղբայրներ, մենք որ կարդում ենք Աստծո խոսքը, տեսնում ենք, որ Աստված երբեք մարդուն ոչ մի անգամ չի ստիպել։ Ու տեսեք ինչ ասում է. ես այսօր քո առջև դնում եմ կյանքը եւ բարին, մահը եւ չարը։ Այսօր քույրեր, եղբայրներ, Աստված մեր առջև երկու ճանապարհ ա դրել։ Կյանքը եւ բարին, նեղ դուռը Հիսուս Քրիստոսը, քույրեր, եղբայրներ։ Երկրորդ ճանապարհը ասում է մահը եւ չարը։ Այսօր այդ ընտրությունը, քույրեր, եղբայրներ, ընտրությունը մեր ձեռքին է։ Մենք պետք է ընտրենք ինչ ենք սիրում։ Այս աշխարհի ճակերտավոր ուրախությունը, այս աշխարհի ճակերտավոր փառքը, ճակերտավոր երջանկությունը, որը որ ժամանակավոր է, որը որ կարող է տևալ մի օր, 2 օր, 5 տարի, 50 տարի, վերջը Աստծո խոսքը մեզ ցույց է տալիս, որ այդ աշխարհի ճակերտավոր փակ ուրախության վերջը խավարի մեջ է, խավարի դժոխքի մեջ է, սատանայի եւ նրա հրեշտակների հետ է, քույրեր, եղբայրներ։ Այսօր ես պարտավոր եմ իմ ընտրությունը կատարեմ։ Մատթեոս ավետարանում գրած ամեն Տեր ասող չի մտնելու երկինքի, այլ նա, որ իմ հոր կամքն է կատարում, որ երկնքումն է։ Քույրեր, եղբայրներ, այսօր եթե ես ընտրել եմ հավիտենական կյանքը, ես ընտրել եմ բարին եւ կյանքը, քույրեր, եղբայրներ, տեսեք ինչ ասում է, որ այսօր ես քեզ պատվիրում եմ, որ քո Եհովա Աստծուն սիրես եւ նրա ճանապարհներում գնաս։ Եթե ես չսիրեմ Հիսուս Քրիստոսին, չսիրեմ ինձ ստեղծող Աստծուն եւ նրա ճանապարհները, նրա պատվիրանները չսիրեմ, քույրեր, եղբայրներ, ես կյանքը չեմ ընտրել։ Ինչքան ուզում եմ ես ասեմ, ես կյանքն եմ ընտրել, քույրեր, եղբայրներ։ Բայց երբ որ ես իմ սիրտը Աստծո խոսքով քննում եմ, տեսնում եմ, որ ես շատ ժամանակ բաներ կա, որ ասում եմ, բայց չեմ ապրում։ Հակոբոսի մեջ մի հատ լավ համար կա գրված, քույրեր, եղբայրներ։ Ասում է այն մարդը, որ խոսքը գիտի, լսում է ու չի ապրում, այդ մարդը ինքնախաբեբան մարդ է։ Սուրբ Գիրքն ասում է, որ խաբեբաները երկինք չեն ժառանգելու։ Կապ չունի, ես ինձ խաբեմ, թե դրացից խաբեմ, քույրեր, եղբայրներ։ Այսօր Տերը ուզում է, որպես հոգևորներ, որպես երկնային կյանքի ժառանգներ, որպես հավիտենության քաղաքացիներ, որպես Աստծո որդիներ, տղաներ, աղջիկներ, քույրեր, եղբայրներ, մենք սիրենք իր ճանապարհները, սիրենք իր պատվիրանները, սիրենք իր խոսքը, բայց այսօր շատ ժամանակ, քույրեր, եղբայրներ, մենք ավելի գերադասում ենք մարդկային գաղափարները, ավելի գերադասում ենք մարդկային միջամտությունները, քան մենք վստահենք Աստծո խոսքին, քան մենք ապավինենք Աստծո խոսքին։ Քույրեր, եղբայրներ, այն մարդը, որ վստահում է իրան, որ վստահում է իր խոսքին, իր շրջապատին, իր չգիտեմ հաջողություններին, իր գիտությանը, քույրեր, եղբայրներ, այդ մարդը մի օր ճանապարհի կեսին մնալու է։
Բայց այն մարդը, որ լիովին իրան ապավինում Աստծուն, լիովին իրան գցում Աստծո գիրկը, լիովին վստահում Աստծո խոսքին, իր կյանքը տալիս է Աստծուն, Աստծո խոսքին, քույրեր եղբայրներ, ապրում Աստծո խոսքի համար, այն մարդը կյանքում հաջողություն ունի։ Այն մարդը կյանքում վայելում Աստծո սերը, այն մարդը կյանքում վայելում Աստծո ներկայությունը, քույրեր եղբայրներ։ Բերեք մենք խաբված չլինենք, ու այսօր այստեղ նստած ենք։ Տերն ասում է, ես քո առջև երկու ճանապարհ եմ դրել, ու այդ ճանապարհները ընտրի։ Ընտրելուց հետո ամեն ճանապարհ ունի իր կարգ ու կանոնը, ամեն ճանապարհ ունի իր պատվիրանը, ամեն ճանապարհ ունի իր տերը, ունի իր ղեկավարը, քույրեր եղբայրներ։ Այսօր եթե ես ընտրել եմ կյանքը, կյանքի առաջնորդը, այդ ճանապարհը Հիսուս Քրիստոսն է։ Ու ես պարտավոր եմ, քույրեր եղբայրներ, պարտավոր եմ, որպես երկնքի քաղաքացի, ես պարտավոր եմ ապրեմ այդ կյանքը, ես պարտավոր եմ աղ եւ լույս լինեմ, քույրեր եղբայրներ, ոչ թե խոսքով, այլ իմ ապրած կյանքով։ Այսօր ինչքան ուզում է, ես ասեմ, ես հոգևոր եմ, մարդիկ իմ խոսքերի կարիքը չունեն, մարդը տեսնում է իմ կյանքը, ես որպես հոգևոր, որպես Աստծո որդի, տարբերվում եմ իր գործերից, տարբերվում եմ իր մտածելակերպից, տարբերվում եմ թե չէ։ Ես ավտոբուս եմ վարում, ինչքան ուզում ասեմ իմ ավտոբուսը չգիտեմ, բեռնատար մեքենա է, ով որ չի հասկանում կհավատա, բայց մեքենայից հասկացողը կտեսնի, որ դա մարդատար մեքենա է, չեն հավատա։ Այսօր նույնն է, քույրեր եղբայրներ, մենք պետք է մեր կյանքով ցույց տանք, մեր կյանքով ցույց տանք, արդեն գործելու ժամանակ է, քույրեր եղբայրներ, թող մարդիկ գնահատականը տան, ես հոգևոր եմ, թե չէ, ես կարող եմ ինձ գովել, ես կարող եմ ինձ լավ գնահատական տամ, բայց Աստված ինչ գնահատական է տալիս, բայց որ ես մենակ մնում եմ երեկոյան մենակ ինձ հետ, իմ սիրտը բերում եմ Աստծո ոտքերի առջև, այն ժամանակ ես տեսնում եմ իմ մեղավոր վիճակը, այն ժամանակ ես տեսնում եմ իմ տկար վիճակը, բերեք անկեղծ լինենք, իսկ եթե ես մեղավոր եմ, ես տկար եմ, ինչու չեմ գնում Աստծո ոտքերի առջև խոնարհվեմ, ասեմ Տեր Աստված, այս վիճակի մեջ եմ, ես չեմ ուզում, դու էլ չես ուզում այս վիճակի մեջ մնամ, Տեր, ինձ ողորմա, ինչի չեմ Աստծո ողորմությունը խնդրում, ինչի եմ ինձ ուրիշ մարդ ցույց տալիս, ինչի քույրեր եղբայրներ, Աստված դա չի ուզում, ասում է եթե ընտրել ես հավիտենությունը, պետք է շարժվես իմ ճանապարհներով, սիրես ինձ, սիրես իմ խոսքը, սիրես պաշտամունքները, սիրես եկեղեցին, սիրես քույրերը, սիրես եղբայրները, Աստված դա է ուզում, քույրեր եղբայրներ։ Աղոթքից առաջ բերեք անկեղծ գանք Աստծո առջև, ասենք Տեր Աստված, այս առօրյայում շատ ժամանակ ես ապրում եմ աշխարհասիրության մեջ, շատ ժամանակ ես հետաքրքրվում եմ աշխարհի նորություններով, շատ ժամանակ իմ օրվա առօրյան մեծ մասը Տեր Աստված, ես վատնում եմ անիմաստ ժամանակով, ողորմա ինձ Տեր, որ ես ժամանակը ծախու առնեմ, որ ես այդ ժամանակը Տեր, որ դու ինձ տվել ես, այդ ժամանակը ես լցվեմ զորանալով, ես լցվեմ սրբվելով, ես լցվեմ քո երեսը փնտրելով, որ երբ որ գաս, ինձ համար չգաս ահեղ դատավոր, այլ ինձ համար գաս Տեր ու փրկիչ։ Բերեք ոտքի կանգնենք, քույրեր եղբայրներ, մեր տերունական հայր մեր աղոթքով սկսենք մեր պաշտամունքը։